Ասում է, որ ընդդիմությունը փորձում է վախի եւ պատերազմի մթնոլորտ ստեղծել քաղաքական միավորներ հավաքելու համար։ Այդպես է թե այդպես չի։ Ես որքան որ հիշում եմ, շաբաթներ առաջ անունը մոռացա, ներողություն եմ խնդրում, ակնհայտ հոգեկան խնդիրներ ունեցող մեկը հայտարարեց, որ սեպտեմբերին պատերազմ կլինի, եթե ինքը չվերընտրվի։ Հա, ճիշտ է, Փաշինյանն էր, եթե հիշում եք, ոչ թե չվերընտրվի, այլ սահմանադրական մեծամասնություն չվերցնի։ Ահա, հա, ասում էր ոչ թե ընդդիմություն չի, չէ՞, ոնց որ ինքը ընդդիմություն չի, չէ՞, պարոն Գևորգյան։ Եթե պատերազմի մասին խոսակցություն եղել է, խոսել է այս մարդը։ Ընդդիմությունը խոսում է եղած, այսինքն 3 պատերազմ է այս մարդու կառավարման տարիներին եղել, այսինքն որ չխոսած դրանից, բա ինչից խոսած։ Քյաբաբ խորովածից խոսանք, դրանից չենք ուզում խոսել, դրանից իրենք ԿՊ-ի համաժողովներին կամ քաղաքական հանդիպումների ժամանակ խոսում են։ Պատերազմ ա եղել 3 անգամ, մենք լրջագույն կորուստներ ենք կրել, բա մենք խոսում ենք ոչ թե նրանից, որ ինչ որ բան, որը տեղի չի ունեցել, կարող է տեղի ունենալ, ինչ որ բան, որը 3 անգամ տեղի է ունեցել մեզ հետ։ Եվ մենք ասում ենք, որ այս մարդու վերընտրվելու պարագայում կրկնվելու է այդ ամենը, ու կրկնվելու է ինչու, ոչ թե նրա համար, որ Նիկոլ Ալիևը ինչ որ բան ուզելու է, Նիկոլ Փաշինյանը դիմադրելու է, չէ, պատերազմը դրա պատճառով չի սկսելու։ Պատերազմը լինելու է մի պատճառով, ինչպես օրինակ Արցախի հայաթափման այդ ահաբեկչական գործողությունը եղավ։